Տավուշի մարզի սահմանամերձ Մովսես, Չորաթան, Նորաշեն համայնքների բնակիչները համոզված են, որ այսուհետ իրենց կենցաղն ու ապրելակերպն ավելի բարեկեցիկ կդառնա։ Տասնամյակների վեր չնորոգված այս գյուղերն իրար կապող ու միջպետական ճանապարհին միացնող 5.6 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածը նորոգվել ու բարեկարգվել է Հայաստանի Հանրապետության կառավարության և Համաշխարհային բանկի կողմից իրականացվող կենսական նշանակության ճարապարացանցի բարելավման ծրագրի լրացուցիչ ֆինանսավորման շրջանակներում։ Վերականգնվել են նաև դեպի դպրոց ու մանկապարտեզ տանող ճանապարհները։ Չորաթան համայնքում ամբողջ գյուղով էին պատրաստվել դիմավորելու կատարված աշխատանքներին տեղում ծանոթանալու եկած տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարի պաշտոնակատար Հակոբ Արշակյանին, ճանապարհաշինարարներին, հիմնանորոգման աշխատանքների պատասխանատուներին։ Ամենալավատես մարդն էլ չէր կարող պատկերացնել, որ այսքան կարճ ժամանակում, որ այսքան որակով ուրեմն կունենանք միջհամայնքային և ներհամայնքային այսպիսի բարեկարգ ճանապարհ, ասֆալտապատ ճանապարհ։ Ծրագրի շրջանակներում այս ճանապարհահատվածը ասֆալտապատվել է։ Հիմնովին վերակառուցվել է ջրահեռացման համակարգը, ճանապարհի 162-րդ կիլոմետրում գտնվող կամուրջը։ Կառուցվել են միաձույլ բետոնե և գաբիոնային շարվածքով հենապատեր, նոր մայթեր, իջատեղեր և մուտքեր։ Տեղադրվել են ճանապարհային նշաններ, արհեստական անհարթություններ, կատարվել են գծանշումներ։ Կենսական նշանակության ճանապարհացանցի բարելավման ծրագրի շրջանակներում հիմնանորոգվել է նաև Տավուշի մարզի հանրապետական նշանակության Բերդ Այգեծոր Չինարի ավելի քան 4.5 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածը, որը միջպետական ճանապարհի հետ կապում է Նորաշեն, Արծվաբերդ գյուղական համայնքները։ Նորաշենցիներն ու արծվաբերցիները նախարարի պաշտոնակատարին դիմավորեցին համայնքի մուտքի մոտ հիմնանորոգված ճանապարհի սկզբնամասում։ Նրանք էլ համոզված են, որ նոր ճանապարհը դրական ազդեցություն է ունենալու գյուղերի զարգացման համար։ Վերջին պրոյեկտը չի լինելու, մենք մյուս տարի ևս 600 միլիոն դրամի այսպիսի նմանատիպ պրոյեկտներ ենք անելու, շուրջ մինչև 10 համայնք միացնելու ենք էլի հանրապետական, միջպետական նշանակության ճանապարհներին, դրանով նաև խթանելով, որ մեր սահմանամերձ գոտիները բարձրորակ ճանապարհներով, ենթակառուցվածքներով միանան միջպետական ճանապարհներին ու իրենց մոտ տնտեսական ակտիվությունը, ապահովությունը, անվտանգությունը, հարմարավետությունը, կյանքի որակը կարողանանք բարձրացնել։ Հիմնանորոգված ճանապարհը նոր հույսեր է արթնացրել սահմանամերձ այս բնակավայրերում։ Արծվաբերդի վարչական ղեկավար Օնիկ Բալյանը փաստում է նաև շինարարների արագ, որակով ու պատասխանատու մոտեցումն իրենց կատարած աշխատանքին։ Ճանապարհը շատ վատ վիճակում էր, անմխիթար, քանդված, փոսեր, հետո ասֆալտի փոսերը ավելի են մեքենաները փչացնում, իսկ հիմա բավականին լուրջ առաջընթաց է, բավականին լուրջ լավ բան է այս գյուղի համար, Այգեծոր Չինարի համար։ Իսկ վարորդների համար Քարուքան ճանապարհին փոխարինած ասֆալտապատ ուղին երկար սպասված երազանք էր, որը հիմա իրականություն է դարձել։ Ինչ էր փոս, Նիվայի տակը պոլը, որ կխփի, խփել է այս ճամփին, բայց հիմա ես Նիվայով գնում եմ, ցավը տանեմ, ես չեմ ոչ մի պրոբլեմ չեմ զգում։ Մինչև վերականգնումը քայքայված այս ճանապարհը չուներ նաև բավարար ջրահեռացման համակարգ, չկային ճանապարհային նշաններ ու գծանշումներ։ Ծրագրի շրջանակներում կատարվել է ասֆալտապատում, վերականգնվել է ջրահեռացման համակարգը, այստեղ ևս կառուցվել են նոր մայթեր, տեղադրվել են ճանապարհային նշաններ, կատարվել են նշագծումներ։ Նախարարի պաշտոնակատար Հակոբ Արշակյանը, կարևորելով հատկապես սահմանամերձ բնակավայրերի ճանապարհների բարեկարգումը, ընդգծեց ճանապարհաշինական աշխատանքներում բարձր որակ ապահովելու անհրաժեշտությունը։ Ավելի քան գոհ ենք որակից, և ինժիներն է բարձր գնահատում աշխատանքը, և մեր ծրագրերի իրականացնող գրասենյակները նախարարության, կարծում եմ, որ սա ևս մեկ օրինակ է, որ Նոր Հայաստանում մենք անվորակ ճանապարհներ չենք կառուցելու, և Հարկատուի սկանձված յուրաքանչյուր լումայի դիմաց ապահովելու ենք բարձր որակի աշխատանք։ Նաև Չորաթանից դեպի այդ տեքստիլի գործարանի, ձեռնոցի գործարանի ճանապարհը պետք է հիմնանորոգենք, քանի որ դա գլխավոր ճանապարհն է, որը միացնում է մեր արտադրամասը համայնքի հետ։ Վարչապետի հանձնարարականով այդ մասը նույնպես պետք է հիմնանորոգվի։ Տավուշի մարզի սահմանամերձ այս բնակավայրերի համար կենսական նշանակություն ունեցող ճանապարհահատվածների հիմնանորոգման աշխատանքների մեկնարկը տրվել էր այս տարվա մարտի 23-ին։ Աշխատանքների ավարտը նախատեսված էր նոյեմբերի վերջին։ Ճանապարհների վերականգնման աշխատանքներն իրականացնող Արարատ Ճանշին և Տավուշի ՋՇՇ ընկերությունների ճանապարհաշինարարները պատասխանատվությամբ են մոտեցել իրենց առաջ դրված խնդրին, աշխատանքներն ավարտել են որակով և նախանշված ժամկետի շրջանակ։
շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության լրատվական ծառայություն։